ձեր կազմակերպությունը ունի չափազանց կարևոր եւ պատասխանատու մի հարաքելություն, այն է աջակցել հանրապետության նախագահին եւ կառավարությանը իրականացնելու բարեփոխումներ մեր երկրում եւ ձեր աջակցությունը իհարկե խիստ կարևոր է, որովհետեւ մեր բարեփոխումների բնակաճեղություն, եթե դուք ներգրաված լինեք անմիջականորեն այդ գործընթացների մեջ, դրա համար ես ևս մեկ անգամ ձեզ ողջունում եմ կառավարությունում եւ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր գործունեության համար, որ դուք ծավալել եք 2009 թվականի ընթացքում ընդ որում գործունեություն, որը գտնվում է հասարակության ուշադրության կենտրոնում եւ հասարակությունը նույնպես դրական է արձագանքում ձեր բոլոր նախաձեռնություններին, եւ ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ այս հետո նույնպես կառավարությունը աջակցելու է ձեզ ձեր 2010 թվականի ծրագրերի իրականացման գործում։ Սա հատված էր վարչապետ Տիգրան Սարգսյանի եւ միասինի 2010 թվականի առաջին հանդիպումից։ Տիգրան Սարգսյանը պատրաստակամություն հայտնելով 2010 թվականին ևս աջակցել միասինցիներին, նշեց, որ արդեն ծանոթացել է այն հիմնական ուղղություններին, որոնք լինելու են միասինի այս տարվա գործունեության հիմքում, եւ պատրաստ է քննարկել դրանք։ Իսկ վարչապետի եւ միասինցիների քննարկումները ոչ միայն միասինի ծավալած գործունեության էին վերաբերում, այլև առնչվում էին հասարակությանը հուզող բազմաթիվ խնդիրների։ Սա արդեն միասինի հերթական ակցիան է, առաջինը վարչապետի այդ հանդիպումից հետո։ Ակցիայի նպատակը մաքուր շրջապատ ստեղծելու մշակույթ ձևավորելն է։ Միասին երիտասարդական շարժումը իրականացնում է ակցիա, որի նպատակն է պահանջել դուգանել բոլորային քաղաքացիներին, ովքեր ապտուտում են շրջական միջավայրը։ Կարծում ենք, որ այդ պարագայում փնտի քաղաքացիների թիվը մեծապես կկրճատվի եւ ի վերջո ակրասիրության սովորույթ կձևավորվի։ Կոչ ենք անում բոլորին միանալ մեր ակցիային, պահպանել եւ պահանջել մաքրություն։ Ակցիայի մասնակիցներն իրենց քայլերթի ընթացքում հենց այսպիսի բովանդակությամբ թռուցիկներ էին բաժանում անցորդների։ Իդեպ, թռուցիկների վերջում չէին մոռացել հիշեցնել։ Մայրաքաղաքի մաքրության պահպանման նպատակով իրականացված այս ակցիան առաջինը չէ։ Այն հերթական է նմանատիպ այնպիսի միջոցառումների շարքում, ինչպիսիք են պատերից պաստառների եւ հուշարձանների մաքրումը։ Իսկ այս ակցիայի հիմնական նպատակը ոչ միայն քաղաքացիներին թռուցիկներ բաժանելն է, այլև Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ ոստիկանապետին նամակ հանձնելը, նամակ, որով միասինը խնդրում պահանջում է մայրաքաղաքի մաքրության ուղղված ձեռնարկվելիք միջոցառումները օրենքի ուշ ստանան, մասնավորապես դուգանվեն շրջակա միջավայրն ախտոտող քաղաքացիները։ Հուսով եմ, որ կար ժամանակի միջոցում մեր բարձրացած խնդրի հետ կապված ես կունենանք դրական տեղաշարժեր։ Ամենայն դեպս մենք պատրաստ ենք հզանց կախված անել միասին շարժումը, պատրաստ է իր ուժերի ներածի չափով ամեն ինչ անել, որպեսզի դա այդպես լինի։ Ակցիայի ողջ ընթացքում միասինցիներն իրենց առաջին շարքում տանում էին փնթի մարդու պիտակ գրող խրտվիլակը։
մարդուն խորհրդանշող խրտվիլակն ահա այսպիսի վերջ ունեցավ.